պատմության կողմից ուժի անհամաչափ կիրառումը։ Հյուզին կոչ է անում Հայաստանի կառավարությանը ապահովել հիմնարար ազատությունների լիարժեք իրականացումը և խուսափել ուժի կիրառումից կամ կիրառման սպառնալիքից։ Կոչ է անում նոր կողմերին քաղաքական գործընթացը շարունակել խաղաղ ճանապարհով և օրենքի համապատասխան։ Հյուզին կարևորում է մարդու հիմնական իրավունքների արժանապատվության ազատությունների հավատարմությունը, ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը և արդարությունը պետք է պաշտպանվեն բոլոր ժամանակներում։ Շնորհակալություն ենք հայտնում աջակցության համար և գնահատականի համար։ Այս պահին խոսքը փոխանցում եմ Լեհաստանում Հայաստանի նախկին դեսպան Էդգար Ղազարյանին։ Սիրելի հայրենակիցներ, տիկնակ և պարոնայք, նախքան իմ հիմնական ելույթին անցնելը, ես ուզում եմ ներկայացնել ձեզ, պատիվ է ինձ տրված ներկայացնելու իր պաշտպանություն Արցախի քաղաքացիական նախաձեռնության 2022 թվականի մայիսի 27-ի հայտարարությունից մի քանի հատված։ Այդ նախաձեռնությունը ստեղծվել է մի քանի քաղաքական, հասարակական, մշակութային գործիչների կողմից, բացառապես նպատակ ունենալով փրկել, օգտակար լինել Արցախին այս դժվար պայմաններում։ Իր պաշտպանություն Արցախի նախաձեռնությունը խստորեն դատապարտում է ներկայ իշխանությունների քայլերը, մերժելով ցանկացած բանակցություն և պայմանավորվածություն, որոնք վտանգում են Արցախի Հանրապետության Ադրբեջանից անկախ հարատևումը։ Փաստ, որ ամրագրված է 1988 թվականից սկսած մեր ազգային ազատագրական պայքարի ձեռքբերումներով, միջազգային իրավունքի նորմերին համաձայն Արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացմամբ, 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեի արձուկներով, միջազգային դիտորդների մասնակցությամբ և դեֆակտո անկախ և լեգիտիմ սուբյեկտ Լեռնային Ղարաբաղի, ապա Արցախի ձևավորմամբ։ Սիրելի հայրենակիցներ, իմ այսօրվա ելույթի հիմնական թեման դա հայրենիքի գողի այն հանցանքն է, որը վերաբերում է մեր հազարավոր երիտասարդների կյանքերը խորտակելուն և այդ հանցագործությունը թաքցնելու վտանգավոր ընթացքին։ Մարդասպանը փորձում է թաքցնել իր հանցանքի հետքերը։ Մինչև հիմա մենք այդպես էլ հստակ չգիտենք, թե քանի մարդ է իր կյանքը զոհաբերել հանուն հայրենիքի պաշտպանության, հանուն հայրենիքի փրկության։ Այդպիսի բան չի եղել աշխարի ոչ մի պատմության մեջ։ Անարգանք հայրենիքի համար զոհված մարդկանց հիշատակի նկատմամբ։ Չասել, թե ովքեր են նրանց անունները, նրանց հերոսությունները, նրանց գործած սխրանքները, չփառաբանել նրանց, դա սրի գայություն է, պատերազմի հանցանքի մի ուրիշ դրսևորում։ Պատերազմից հետո իշխանության մարմինները 7 թիվ են պաշտոնապես հրապարակել զոհերի մասին, 7-ն էլ տարբեր։ Ոնց կարա նման բան լինի։ Առաջին անգամ թիվը հրապարակել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը և ասել, որ իր ունեցած տեղեկություններով այս պատերազմում զոհվել է 4750 մարդ։ Իշխանությունները չեն արձանգարկել այս թվին, բայց սկսել են դրանից հետո իրենց մանիպուլյացիաները։ 2021 թվականի հունվարի 5-ին Հայաստանի պաշտպանության նախարարությունը լրագրողական հարցմանի պատասխան ասել է, որ պատերազմում զոհվածների թիվը պետական գաղտնիք է և այն չի կարող հրապարակվել։ Պատկերացնում եք, զոհվածների ընդհանուր թիվը համարել են գաղտնիք հունվարի 5-ին։ Բայց ահա 2021 թվականի հունվարի 20-ին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը ազգային ժողովում հայտնում է թիվ, եթե դա գաղտնիք է,
Apa ո՞նց է հնարավոր 15 օր հետո այդ գաղտնիքը հրապարակեն։ Եվ հայտնելա, որ մեր զոհվածների թիվը կազմում է 3439 մարդ։ Դրանից հետո 2021 թվականի ապրիլի 14-ին Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում պատգամավորի հարցերից մեկին պատասխանելուց ասում է, որ մեր զոհվածների թիվը կազմում է 3621 տարբերվող թիվ Ավինյանի ասացից։ Եվ ամենասարսափելին հենց այդ նույն ժամանակ ասում եմ, զոհերի թիվը դեռևս ճշտվում է, դա մոտ է լինելու 4000-ին պլյուս մինուս 50։ Հասկանում եք ինչ ասա արցուն։ Հայրենիքի համար զոհված մարդ, օջախ, երիտասարդ, պատանի, պլյուս մինուս 50։ Ու մենք համեր աշխ ենք այս իրականության հետ։ Սկսում այդ նախընտրական քարոշչությունը 2021 թվականի հունիսի 7-ին Արմավիրի մարզի Գեղակերտ գյուղում նախընտրական հանդիպման ժամանակ ասում եմ, մեր զոհերի թիվը կլինի մոտավորապես 3700-ի մոտ, կրկին մոտավորապես, անցնում ենք առաջ, 2021 թվականի օգոստոսի 24-ին կառավարության ծրագիրը ներկայացնելուց ասում եմ, մեր զոհերի թիվը կազմում է 3773, ընդամենը 2 օր հետո այս թիվը դառնում է 3777։ Հարցում են, ասում են, ինչ եղավ, 2 օրվա մեջ 4 մարդ նորից զոհվավ 44 օրվա պատերազմում։ Ասում է, դիահերձանը տվեց մեզ նոր տեղեկություն, դիահերձանը տեղեկությունը տալիս զոհվածի ինքնության մասին, զոհվածների թիվը նույնն է, սա բանակ է, յուրաքանչյուրը գիտի ոչ միայն զինվորականների թիվը, այլ կոշիկի չափը, համազգեստի համարը, գլխարկի չափը, այլանկարգը, հիվանդությունները, հորեղբորը, քեռուն, նախկին դատվածությունը, ամեն օր բանակում անվանականչա, օրը մի քանի անգամ ամեն հրամանատար ստուգում է իր ենթականերին, տեղում են թե տեղում չեն, առողջ են թե հիվանդ են, դուք չեք կարում մի անվանականչով իմանալ, քանի զինվորական տեղում չի, քանիս դա վիրավոր, ո՞նց ես դու ասում զոհվածների թիվը փոխվում, թիվը կոստանտ է, թիվը չի կարա փոխվի, թաքցնում է թիվը, անցանք առաջ, 2022 թվականի հունվարի 19-ին քնչական կոմիտեն հայտարարում է, որ պատերազմում զոհվածների թիվը կազմում է 3809, եթե նկատում եք, այդ թիվը աստիճանաբար ավելանում է, բայց փոխվում է, ոչ մի անգամ նույնը չի, անցանք, 2022 թվականի փետրվարի 10-ին սա հայտնում է, մեր վեր զովածների թիվն է 3812, անցանք, Արցախի պաշտպանության բանակ, եթե հիշում եք, պատերազմի ժամանակ հրապարակում էր զովածների անուն ազգանունները և ծննդյան թիվը, այդպիսի հրապարակումներ եղան նաև պատերազմից հետո, ընդհանուր առմամբ պաշտպանության բանակը հրապարակել է 2842 զոհվածի անուն, որը տարբերվում է զոհվածների պաշտոնապայան հրապարակած վերջին թվից 1187 մարդով, ոչ մի տեղ սրանք չեն հրապարակել զոհվածների բոլորի անունները, 3800 մարդու անուն, խնդրում եմ հրապարակեք մի տեղ, մի գրքով, մի ինտերնետային կայքում, չեն անում, ինչի, որովհետև թաքցնում են, որովհետև շատ լավ գիտեն, քանի մարդու են սպանել այս պատերազմում, եւ մեզնից թաքցնում են մեր հերոսներին, նրանց լուսավոր պատկերները, նրանց հերոսական անունները, նրանց սխրանքները, թույլ չեն տալի, որ մենք հպարտանանք նրանցով, որովհետև դժողքի են վերածել մեր երկիրը, և ուզում են, որ մենք սրանցներ ենք, ես ասում եմ, ոչ միայն տվեք զոհվածների թիվը, այլ ասեք, քանի մարդ է զոհվել ամեն օր, զոհերի թիվը ըստ օրերի,
Եվ մեզանից յուրաքանչյուրը կարա բացահայտի այս պատերազմի հանցագործությունը։ Հոկտեմբերի 7-ին Իրանը խաղաղության պայմանագիր առաջարկվ մերժելա, քանի մարդա զոհվե դրանից հետո։ Քանի մարդա զոհվե հոկտեմբերի 19-ից հետո։ Քանի մարդա զոհվե հոկտեմբերի 5-ի իր ցախողած ռազմական գործողությունից հետո։ Փորձագետներ կան, որ ասում են, մի օրում զոհվելա 800 մարդ։ Հայ ժողովրդի պատմության մեջ չի եղել մի օր, որ այդ օրը ծնված լինի 800 տղա, բայց եղել է մի օր, որ այդ օրը զոհվել է 800 երիտասարդ, և այդ օրը եղել այն ժամանակ, երբ վարչապետը եղել է Նիկոլ Փաշինյանը, և այդ մարդը դեռ վարչապետ է, և մենք ապրում ենք այս հասարակության մեջ, մեղք է մեր ապրելը, եթե մենք ներում ենք այս սրիկա մարդասպանին. Յոթը թիվ զոհվածների մասին, յոթն է տարբեր, ոչ կարա տես բան լինի։ Տեսեք, ով է պատասխան տալու այս երեխո հայացքի համար, այս երեխո մանկությունի գողը ոնց է ղեկավարում այս երկիրը, վաղը երեխաների պաշտպանության օրն է, այս հայացքը ունի հազարավոր երեխա, որին որբացրել է մի սրիկա, հայրենիքի գող, և ով է պատրաստ սրան հանդուրժի, ով որ պատրաստ է, նա էլ հայրենիքի երկրորդ գողն է, երրորդը, չորրորդը, հազարը, մենք չենք հանդուրժի նրանցից ոչ մեկին։ Մենք չենք կարող հանդուրժել, որ տեսել ենք այս կադրերը, օրեր շարունակ, որ մեր հայրենիքի համար իրենց կյանքը տված մարդկանց մասունքները եղել են բեռնատարների թափքերում, որ մեր հայրենիքի համար կյանք տված երիտասարդների մասունքները դրված են եղել դիահերձանների բետոնե հատակին պարկերի մեջ։ Մենք չենք կարող հանդուրժել, որ պատերազմից դեռ 1 տարի շարունակ Եռաբլուրում թաղում է եղել, որ ճիշտ այն օրը, երբ Աբովյանի դիահերձանում դեռ չճանաչված մասունքներ են եղել, Աբովյանի ռեստորանում պաշտպանության նախարարի հարսանիքը է եղել, մենք իրավունք չունենք սա հանդուրժելու, և սրան մի ձև գոյություն ունի, ախռով, անվնաս և մինչև վերջ ուղված պայքար, մենք այստեղ նահանջելու տեղ չունենք, մենք այս ամենը հանդուրժելու իրավունք չունենք, մենք ժողովուրդ ենք, մենք պետություն ենք, մենք ոտքի կանգնելու ապրելու համար, նախ պետք է պատասխանը ստանանք այս ամենի, այս սրան, այս դժողքը մեր երկիր բերողի պատիժը պիտի տեսնենք, մենք պիտի պատժենք։ Նիկոլ Մարդասպան, Նիկոլ Մարդասպան, Նիկոլ Մարդասպան, Նիկոլ Մարդասպան։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին ևս մեկ տեսանյութ ունենք, որտեղ որ մեր իրանահայ քույրերն ու եղբայրները նորից իրենց զորակցությունն ու աջակցությունն են բերում հայրենիքում ընթացող մեր պայքարը։